Նայե Գորջան, ուրեմն հիմնական կամերան ստեղ կդնենք, ցելեշկեն հետևից կաշխատի, իսկ վերևի կադրն էլ արդեն կրանով կնկարենք։ Աղբերս ցելեշկա, կրան, կարո՞ղ է գիտես հայոց երկրի հայ շինարարն ենք նկարում։ Սպասի, մտա կամերա բեմում եմ դնելու։ Էդ ինչի համար է։ Դե էդ էլ արդեն հանդիսատեսի էմոցիաները օնլայն նկարելու համար է։ Օնլայն ասացիր իշեցիլ, սպասի մյդ վանիլայի նորաձև տորթերից պատվին եմ, մեկ այնակ շատ արագ բերում են։ Հետո կշարունակենք։ Վերջ, հայկական շունչն ու ֆրանսիական ոգին ապահովված է։ Ինչ էր ասում օնլայնի պահով։ Հանգիստ եղի Գորջան, ընենց կանենք, որ այսօր ամբողջ Հայաստանը քշնոր հանդեսի մասին խոսա։ Պետք է ընենց անես, որ վարչապետի ու Ջոնի Բրջոնի լայվերի չատ մարտնայի իմ լայվը։ Դու վերջի բարեգործությունից հետո դա հեշտ լուծվող հարց է։ Հեղավ, դե բոլորին կասես բաձի լայցատամ։ Հեմ ինչ իրիկու։ Ես կասեի բարի իրիկու։ Ստոպ։ Նայ որ սովորես։ Բաղից գնալու եմ մենեջերի օգնական աշխատեմ։ Դու ես իմ տեղը սպասարկելու։ Այն մասը մտկովդ ինչ անցնում ես մենյուից պատվիրի։ Դավայ։ Նյատ հավի գիրոս։ Ի մետարմալ հավեսը վարդ տրամալությամբ ասը մի դավի գիրոս։ Բարև ձեզ, ինձ միատ հավի գիրոս։ Հա, հավի գիրոսը հացով, հունական, կիպրական, ֆրանսիական, թե ապսեով։ Ապսեով, ռաֆով։ Հա։ Ամիդորը ջերմոցի է։ Չէ, չէ, մաքուր տեղական է։ Ռաֆոյս ինչ ես անում։ Ապսեով նշանակում է ամեն ինչը լցրա ապսեի մեջ, նոր տուր, ոչ թե փաթաթի։ Դու էլ եկե ինձ է սովորացնում։ Շբարձես բայց դու։ Ապեր, խնդրում եմ էլի, շեֆի ոչ մի բան չասես։ Իհարկե չեմ ասի, հանգիստ եղի, ինք ամեն ինչ տեսնում ա։ Բարև ձեզ։ Ուրեմն կարևոր հայտարարություն ունեմ անելու, ուշադրի լսեք, մանավանդ դու։ Այսօր աշխատանքից հետո ոչ մի բան չեք պլանավորում, որովհետև բոլորդ հրավիրված եք միջոցառման։ Բարձը։ Բայց ինչ կարգավիճակով, միստր Վարուժան, են անգամվա պես, հա։ Ինչի պես։ Դե են որ են անգամ եկանք որպես հյուր, բայց ամբողջ օրը ստուկի պես պախատ էինք անում։ Լսի տղա ջան, ստուկին հրավիրատոմ չեն տալիս, իսկ ես սրա փողը տվել ես։ Հա։ Ու Գորը խնդրես, որ ոչ ոք չուշանա, եղավ։ Գորով հիմա դուք եք զբաղվում։ Հիմա որ միատ այս ենց տվել եմ, կեզնով դիմացոնոտապանները կզբաղվեն։ Հա, մեկ էլ կարևոր բան։ Հաղակտում եք ձեր տեղ գնալու շորերը, պարզ ամեն ինչ։
Իսկ հիմա ձեր գործերին։ Գնացի, շնորհ, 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 գնա։ Դու ինչ ես կանել։ Ինչ է եղել։ Ասա ինչ անեմ։ Գնամ շտեպցելը փոխեմ, զիբիլը տանեմ, թափեմ, ասա։ Օֆո։ Շե, շեփ ջան, ուղղակի երեխան տեղ գնալու շուրջ ունի։ Ում երեխա մեր։ Չէ, իմ երեխան Ռաֆոս։ Ահա։ Դե քո երեխան դու էլ դրանով զբաղվի։ Իմ հետ ի՞նչ գործ ունես։ Իսկ կարող եմ իբանով օգնել։ Կարող եմ։ Ու կարող եմ ես ուղղակի զանգեմ թատրոն, գնանք թատրոնի շորերը վերցնենք, հակնենք ու իրիկուն տանենք թատրոն հետակ։ Այդքանով կարամ օգնեմ։ Լավ էլի։ Ինչ լավ էլի։ Կներեք, էլ եմ ասում, մենք մարդու կնիկ չենք, հետևաբար Ռաֆոն իմ տղեն չի, կամ ես իրա հերը չեմ։ Ու ասեմ, որ ես են չինչ դուք մտածում եք, ընդհանրապես դուք մտածելու իրավունք չունեք, դուք ստեղ մտածելու համար չեք, դուք ստեղ աշխատելու համար եք։ Ես ձեզ մաքուր հայերենով, ասում եմ հայերենով, գերմաներենով ասեցի, գնացեք ձեր գործին, շնելա։ Վայ, հանգստաց երեսը ճակ կտա։ Մեծ սուստ կմնաս։ Նախանց։ Գարի իվենթին ինչ որ ես հագնելու։ Ինչ այդ քնձխ իվենթին դրես կոդ էլ կա։ Չէ, ուղղակի ուզում եմ, որ տարբեր ոճերով հագնվենք։ Ուզում ես տարբերվենք, կարամ առանց շոր գամ։ Քեզնից հեռու չի։ Լավ, իսկ եթե լուրն ինչ ես հագնելու։ Պեսի ջան, որ անկեղծ լինեմ, որ հիշում եմ ովքեր են գալու, չեմ ուզում գամ։ Եթե նկատի ունես մեր անձնակազմը, ասեմ, որ ես եմ Գորին խնդրել իրանց հրավիրի։ Այսինքն, Արեգն էլ է գալու։ Լավ, կարծ շորի կսկակնեմ։ Կմրսես։ Կյանքս ես չեմ մրսի, բայց Արեգակը կարող է դողը։ Լավ, գնամ շորս փորձեմ գամ։ Ռաֆո, հիմա վերցրում ես ես տուփը ու մի ծունկը ծալում։ Դավայ։ Տենց չէ։ Որ հակառակը ծանեմ, ծունկս կջարդվի։ Վայ աստված ջան, չոքի գետնին միատ։ Այ ապրես, դե հիմա մի ծունկդ ծալի, մի ոտքդ։ Նվերն էլ պարզի առաջ, ապրի իմ տղան, պարզի առաջ, նվերը։ Կդառնաս իմ կինը։ Ույո, ապրի իմ տղան։ Ոնց որ հարմար պայի չեմ եկել, հա։ Հա, ոնց որ, ասեն չէ։ Ուղղակի մենք դուրս էին գալիս, միստր Վարուժանն էլ շատ ազբաղված։ Ասեցի ձեզ տեղ եք պահեմ։ Թույլ եմ տալիս, գնա։ Մերսի շեֆ ջան։ Ուտարա, իա։ Ռաֆո, հերթականությունը հիշում ես, չէ՞։ Չոքում ես, բացում ես, ասում ես։ Կրկնում եմ, չոքում ես, բացում ես, ասում ես։ Ինչն եմ բացում, ամ։ Տուփը։ Հա։ Չոքում եմ, բացում եմ, ասում եմ։ Ապրես։ Իա, բա մատանին որտեղից, մամ։ Դե, մի մատանին ունենք, Ռաֆո ջան, էդ էլ սերնդը սերունդ փոխանցվել է ինձ։ Տատիկիցս մամայիս, մամայիցս ինձ, դե ինձանից էլ արդեն… Չէ, Բետին։ Լավ, վերկաց, գնանք տեսնենք որտեղից ենք շորճարում։ Մամ, մի հատ կբռնես, ոխ։ Ա, ինձ լավ շոր, որ այդտեղ գիտեմ։ Որտեղ։ Չլանում։ Այ աստված ջան, ինչի ես ուրիշ մայրերին տվել Դեվիդ Բեքհեմ, Ջասթին Բիբեր, Մենո Էշտոն Քուչեր։ Քուչեր չէ, Քուչա։ Թե քաչը, ինչ որ այա, իսկ ինձ Ռաֆո։ Ես վերցրեք, կգնաք ձեզ նորմալ շորեր կառնեք։ Վայ շեֆ ջան։ Լսի գիտեք քրքր քոլյանի մանից հետո ամենահարուստ հայը Պուտինն է։ Ինչս խոսում։ Պոլա ջանը նես թվատեր, հա, որ իր հարստությունը ամեն վարկյան կրկնապատկվում։ Չի մի չէ։ Հա լուրջ եմ ասում։ Ուրեմն մի անգամ լրագրողը հարցնում է, ասում է, պարոն Փոլյան ջան, դուք ի՞նչ կապ ունեք, գիտեք ինչ ա ասում։
ասում այդ հարցը տալու պահին թե հիմա։ Վարկյան, վարկյան։ Նորմալ է։ Հա, տղեկ ջան, այս անգամ ի՞նչ թեմա եք վիճում սպորտի։ Չէ, այս անգամ ամենահարուստ հայրը, համեցեք տղեկ ջան։ Ու ի՞նչ պարզեցիք, ով է ամենահարուստը։ Դե ես ասում եմ Պուտինը, Զորան ասում է Արգան Փոլաձյանը։ Ի՞նչ է։ Արգան Փոլաձյանը գիտես ինչքան փող ունի, որ մտքին դնի, կարաղարաքսի ENAP-ի հողերը Թուրքիայից առնի ու նվիրի Հայաստանին։ Լավ միտքը, միաց զանգի Փոլաձյանին, ոնց է չլնի համարը կունենաս։ Ոնց զանգեմ, հեռախոսս փչացել է։ Մոբայլ ցենտրից կարամ օնլայն պատվիր եմ, ուզածը հեռախոսը։ Համ արագ բերում են, համ հաստատ ինքնա, համ էլ կարա Samsung-ի պաշտոնական էջում email-ով ստուգես։ Պատվիրեմ ուզածը դերասը քո մոդելին։ Հա, պատվիրի։ Պատվիրի թո բերեն Զանգեն Փոլաձյանին, որ էլի չսկսեք։ Չի լավ գիտեմ ձեզ։ Դու իրոք ճանաչում ես Արգան Փոլաձյանին։ Արգան Փոլաձյանին ճանաչում են բոլորը, իսկ ինքի մոտիկ ընկերն է։ Բայց քո տարիքին նայելով դու մաքսիմում կարաս իրա տղու ընկերը լինես։ Չէ, տղեն դուրս չի գա։ Մի քիչ դառը կորիս տղա է։ 100% համաձայն եմ։ Ինչ ենք անում աղբերով։ Կդրում ենք, թրաշում ենք, փրթում ենք, թափում ենք։ Դե այսօր երկի շնորհանդեսի ենք։ Ես իմ այդ դեպքում ինչ են անում։ Ում երկի։ Գորի մոտիկ եք հետը։ Հա։ Չէ։ Գիտեք, չէ, գորը ինձ էլ էր զանգեկան, չէ, են էլ ասեցի հոգնած եմ, ու խոսքով մերժեցի։ Այդ դեպքից հետո էլ չեմ տեսել Նելսոն Մանդելային։ Ձեր մոտ էլի ոնց որ միշտ ուրախ է, իա։ Աղջիկներ։ Իա։ Ոնց եք։ Իա, Գոր ջան, մի հատ ասա էլի, որ հրավիրել ես շնորհանդեսին, թե չէ չեն հավատում։ Զանգացնելս ցույց տայր, չհավատալու ի՞նչ կա։ Դե հերոսս փչացել էր։ Տեսակ, որ ասում էին։ Լավ տղեկ, ես ժամանակ չունեմ, մի հատ արագ ինձ մարդ սարքե գնամ վրազը։ Որը գա նստի, ես կսպասեմ։ Նստի, ես կհելնեմ։ Լապես։ Ասում եմ, բայց երբ եք չէի պատկերացնի, որ ես ու հավաքարարները կարանք նույն բարբերշոփից օգտվենք։ Աշխարհը սուտ է ու խապուսի գա։ Չի կարելի մարդկանց սոցիալական դիրքով չափել, այդ սիրուն բան չի գոր։ Սիրունը դուտ պլիչում, ես փաստն եմ արձանագրում։ Խավի ու փողի մեջ չի երջանկությունը։ Բայց հարուստ մարդիկ ավելի մեծ շանս ունեն երջանիկ լինելու։ Հեկածորվանից էդ եմ ասում Արեգին։ Դու սուս էթո։ Զորը տենում ես հավաքարարների մեջ էլ հիերարխիա կա։ Ավակ հավաքարարը բշտեց, կրծերը սիրուն ենթարկվեց։ Ապե դու կարող ես։ Սեթո սուս։ Ինչ է սուս է։ Կարող ես որ աշկի տակի շնորհանդեսնել լինի։ Հա, փափիրը փափիրը։ Ցերտը ամբորնազբոսություն, բայց ես կարծում եմ որ դա ճիշտ քայլ չի։ Իսկ ավելի մանրամասն։ Հա, կամարդասիրական քայլ է։ Մեստրո, պայ որ ամուսնանաս մայր դառնաս, քո պարագան ծնող։ Այդ ժամանակ կհասկանաս, որ այս քայլի մեջ ոչ մի հակամարդասիրական բան չկա։ Ցերտներ ամատություն, բայց դա կարող է ցավ պատճառել մեկ ուրիշ ծնողի։
Դե չեմ կարող վիճել, բայց ամեն դեպքում այս քայլով կվերականգնվի արդարությունը։ Այդպես չէ՞։ Ես էլ այդ հարցով ձեզ հետ չեմ վիճի։ Շնորհակալ եմ, որ կանխեցիր երրորդ համաշխարհային ճակատամարտը։ Տվեք, բայց որ չհարցնեմ, սիրտս կտրակի։ Ախր ձեզ փող որտեղից, որ բարբերշոփում եք մաս կտրում։ Արդան Փոլադյան։ Հա, ես գիտեմ, ուղղակի ստեղ խաղալում եք բարապ ժամանակ ու ձրի ձեր մազերը կտրում են։ Բարև ձեզ, մոբայլ ցենտրից հեռացեք գնել։ Բայց իհարկե, մեր մոբայլ ախպեր։ Խնդրեմ, սա ձեր հեռախոսը։ Սա էլ նվեր Էմուջ ժամացույցը։ Շնորհակալություն։ Որ խնդրեմ այս թափի վրա կստորագրեք։ Մենք էլ ակցիա ունենք, կտրում ես մազերդ, մորուք տան վճար։ Շնորհակալություն, ծեր շնորհակալություն, հաջողություն։ Մենք էլ ակցիա ունենք։ Դուք ձեր տեղը ստացած եք, ի՞նչն է։ Պետք ճիշտ նեղություն։ Ես սիրում եմ էլի ճունևորներին լավություն անել։ Կարո՞ղ, ստեղ իրեք հատրավիրա տոմսա։ Դու նորով զորոն կգաք։ Գնացի։ Մերսի Գոր ջան։ Հաջողություն։ Իսկ հիմա ես էլ պետք է խանդեմ, որ երկրպագուների մեջ կգրկումը։ Չէ, ես էլ տարբերակը չի։ Դե հա, կզարմանայի, որ չպաշտպանայիր։ Սեթո ջան, մեկ-մեկ ուզում ես դեմքիս էլ նայի, հա։ Մերսի։ Ոնց որ այսօր էլ է, հա, խմոցուր։ After party լինելու է, չէ։ Հա, մեր ձերը չի։ Խմիչքը մեր ձերից երբ է փախել, որ այսօր էլ փախնի, չէ։ Լավ, պապան նայմա, հանգիստ կանգնի, հա։ Ձեր պատվերն է։ Դրեքը տեղ։ Գներեք։ Չես սնանում լսի դաջան։ Մամ, ամուսնության փորձն եմ անում առաջարկի, վայ։ Բայց ինձ պետք է անես այդ տուպոյ։ Մամ, բայց ի՞նչ դեմ ես։ Գորջան, ստե երկի վերջնական տարբերակն է։ Ապրես։ Հեսա հյուրերին տեղավորեմ, սկսենք։ Ներքեն ներս։ Սիրելի հյուրեր, ձեզ եմ ներկայացնում երեկոյի մեխ։ Այն ինչի համար բոլորս հավաքվել ենք էստեղ։ Դե ինչի մախնդրում եմ բոլորը միացնեն իրենց հեռախոսի լույսերը և բուրըն ծափողջումներով դիմավորում ենք Գոր Մանթաշյանին։ Ինչպես էստեղ ոչ մի բան չեն կարողանալու անենք։ Համում, համել տելիք մարդ կա։ Լսի ինչ եմ ասում, մի հատ թաքուն տեղ ես գտնում։ Հա։ Մի քիչ փորձ ես անում։ Հա։ Բայց ոչ ոք քեզ չնկատի։ Լսում ես։ Հա, հա, մամջո։ Ես բեցին կբերեմ։ Հիշում ես, չէ՞։ Չոքում ես, բացում ես ու նոր ասում ես։ Ինչ եմ անում։ Ոնց որ արդեն չես հիշում, գնում ես փորձում ես, դավայ։ Հա։ Ես բեցին բերում եմ։ Հիշում եմ, փո բացում եմ, չոքում եմ։ Այսօր ամբողջ օրը քեզ կաններ չեմ տեսել։ Ահա
Բեթի ջան, մի րոպե ու դուրս կանք էլ կարևոր բան ունեմ խոսելու։ Օֆի գնամ ես դի երկից հետո կխոսանք։ Ախր շատ կարևոր է։ Կյանքի ու մահվան հարց է։ Խնդրում եմ, ի՞նչ ա եղել։ Կասեմ։ Լավ, արի դուրս կանք։ Օֆի Քրաֆայն, ի՞նչ որ բան եղել։ Այ, եղել է։ Ի՞նչ։ Ես ողջույն ունեմ ինքը։ Դա ոչինչ, բոլորի հետ էլ կարա պատահի, մի նեղվի, ես հիմա ներսում կասեմ, քեզ շատ կբերեմ։ Պրոֆո, հավա, հիմա ի՞նչ ա եղել, ուր ա մատանին։ Մամ մատանին հիմա եղի, այլա չի հասել։ Բայց դու սենց… Սենց ի՞նչ։ Սենց չես մրսի։ Դե որ ստեղից հետո մի հատ նորմալ տեղ գնանք, լավ խմենք, հաստատ չեմ մրսի։ Գնանք։ Երկի տանես, ուր տանես։ Մոտիկ ես ինձ, օդիպ ես ինձ, պետք ես թե գրկես ինձ, կպրկես ինձ ու ես ես կրկեսից, պախնեմ կեսից, ասեմ որ կես սիրում եմ ոնց որ ինքս ինձ։ Բեր դու էլ ինձ մի հակասիր, հավեսի համար մի վնասիր, երկուսիցս նա կբամբասի, բայց կասեմ որ սա սեր է առանց տոկոսի։ Բեր դու էլ ինձ մի հակասիր, հավեսի համար մի վնասիր, երկուսիցս նա կբամբասի, բայց կասեմ, որ սա սեր է առանց տոկոսի։ Կներես, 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 որ չէի կարող սիրել ես քո ուզածի պես ինձ։ Կներես, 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 չէ որ գիտեմ, որ ինձ նմա սիրել գիտես։ Կներես, չեի կարող սիրել ես քո ուզածի պես ինձ։ Կներես, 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 չէ որ գիտեմ, որ ինձ նմա սիրել գիտես։ Կներես, ամեն այն դեպս ես եմ կեղծը, ամեն այն դեպս ներսը սուտ, ամեն այն դեպս իմ հորինած եսը, կաթիլիս ջրի դարավ կարկուտ։ Գուցե ես երկու մարդ եմ, գուցե համառ ու ստոր, բայց միևնույն է ներքին եսս քեզ անվանում է կյանքի կտոր։ Բեր դու էլ ինձ մի հակասիր, հավեսի համար մի վնասիր, երկուսիցս նա կբամբասի, բայց կասեմ որ սա սեր է առանց տոկոսի։ Դու էլ ինձ մի հակասիր, հավեսի համար մի վնասիր, երկուսիցս նա կբամբասի, բայց կասեմ որ սա սեր է առանց տոկոսի։ Կներես, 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 որ չէի կարող սիրել ես քո ուզածի պես ինձ։ Կներես, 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 չէ որ գիտեմ, որ ինձ նմա սիրել գիտես։ Շնորհակալություն սիրելի հյուրեր, սա ուղղակի երգ չէր, ուզում եմ ասեմ, որ սա ունի
կոնկրետ հասցեատեր եւ բայց եւ խնդրեմ կգազբեմ։ Ամբողջ աշխարհում չկա այնպիսի մի մարդ, ով ինձանից այնքան տեղյակ է, ինչքան որ Բեյցին։ Բեյցին այն մարդը, ով գիտի թե ինչ սխալ արարքներ եմ արել ես ու ինչքան մեղավոր եմ։ Ինչ եմ ուզում ասեմ։ Ես քեզանից թաքցնելու ոչինչ չունեմ։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ, որ ամուսնանաս ինձ հետ։ Սաղ սահմանադրական հարաքվեց հետո ամենասպասված Այոն է։ Լսում ես ինձ, Բեյցի։ Մի նայի կողքերդ։ Ինչ ես երկարացնում ասա հա ու պրծի ես վիճակից։ Չես տեսնում կոռնել ինչքան անկեղծ է։ Ագատի է տոժը պլաչուտ, լացի հանգստացի։ Սրտովս գնաս հետո։ Գնում եմ after party, գալիս ես։ Իհարկե չէ։ Դե ես գնում եմ, Լիզան ինձ ասպասում։ Հաստատ քեզ չես վնասի, չէ։ Այ հանկարծ չվնասես քեզ։